Այսօր, մայիսի 29-ին, Մայրտաճարում համբարձման տոնի սուրբ պատարագ մատուցվեց։ Տոնը նշվում է Քրիստոսի հարության 40-րդ օրը։ Հարությունից հետո Քրիստոս ճիշտ 40 օր դեռ մնում է երկրի վրա և երևում իր աշակերտներին։ Այդ ընթացքում Հիսուս իր վարդապետությունն է ուսուցանում նրանց, իսկ վերջին հանդիպման ժամանակ օրհնում ու պատգամներ է տալիս առաքյալներին, որից հետո համբարձվում երկինք։ Ինչպես ավետարանիչն է նշում, «Եվ ինքը Տեր Հիսուս նրանց հետ խոսելուց հետո դեպի երկինք վերացավ և նստեց հորաչ կողմը»։ Զիթենիաս լեռան վրայից դեպի երկինք համբարձվեց և վերջին պատգամները տվեց իր առաքյալներին գնալու 4 կողմերը աշխարհի ուսուցանելու այն ինչ որ տեսան, այն ինչ որ սովորեցին, այն ինչ որ լսեցին և վկայելու Տիրոջ Փառքի մասին և Աստուծո բարի լուրը հասցնելու համայն մարդկության հոգիներին։ Մեր եկեղեցում համբարձման տոնին հիշատակվում է նաև ամենայն հայոց հայրապետության աթոռը Սսից Մայրաթոռ Սուրբ Էջմիածին փոխադրելու օրը։ Պատմության թելադրանքով 484 թվականից Հայաստանի տարբեր վայրերում հանգրվանած հայոց կաթողիկոսական աթոռը 1441 թվականին Վաղաշապատի ազգային եկեղեցական ժողովի որոշմամբ մեկ ընդմիշտ վերահաստատվում է Սուրբ Էջմիածնում, Գրիգոր Լուսավորչի տեսիլքով հաստատված վայրում։ Այս թվականը դառնում է Էջմիածնի կաթողիկոսական աթոռի վերջին փոխադրության տարեթիվը։ Սա մեծագույն նշանակություն է, որ վերադարձավ աթոռը Լուսավորչի հաստատած գահի վրա և շարունակեց այստեղից, և դա Աստված Աստծո օրհնությամբ և զորակցությամբ պիտի Տիրոջ երկրորդ Գալստյան ժամանակ էլ այստեղից հայրապետը այն ժամանակվա ասի ահավասիկ ես և մանկունքիմ։ Ի հիշատակություն պատմական այդ օրվա Էջմիածնում համբարձման տոնի արթիվ մատուցվող սուրբ պատարագի ընթացքում իջման սուրբ սեղանի առջև կատարվում է նաև հայրապետական մաղթանք։ Այս տարի ամենայն հայոց հայրապետի հետ պատարագին մասնակցում էր նաև Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը և Մայրտաճարում համատեղ աղոթք հնչեց հայոց հայրապետական աթոռի բարգավաճության համար։